Բարև։ Կիրակյուրը Թուրքիայի միջազգային հանրակրթության ըստայության վերջերս Քեմալական հանրապետության եւ փաստացի Թուրքիային վերադարձեց մինչ Աթաթուրքիան շրջան։ Այսինքն Էրդողանն ու նրա գլխավորած արդարություն եւ զարգացում կուսակցությունը հայտ ներկայացրեցին հրաժարվել հանրապետական ժողովրդավարական կառավարման դրամաբանությունից եւ առաջիկայում փորձեն անելու թյուրքականությունից անցում կատարել դեպի նեո-օսմանականություն։ Եթե ավելի հստակ Էրդողանի եւ նրա համակիրների պատկերացրած Թուրքիայի հիմքում պիտի դրված լինի ոչ թե գաղափարը, թե Թուրքիայի բոլոր քաղաքացիները թուրքեր են, այլ որ բոլոր քաղաքացիները օսմանցիներ են։ Իսկ բոլոր նրանք, ովքեր այս տեսակետի հետ համաձայն չեն, պիտի կամ մեկուսացվեն հասարակությունից, կամ բացառված չեն նաեւ ոչնչացվեն։ Եվ այս ամենն իրականացվելու է քաղաքական իսլամով փաթեթավորված։ Սա բավական տխուր հեռանկար է, քանի որ նախ Թուրքիան դադարում է լինել կանխատեսելի։ Նեո-օսմանականությունը ենթադրում է կայսրապետական քաղաքականություն, որը թերևս պիտի ուղեկցվի ռազմական որոշակի ագրեսիայով։ Հասկանալի է, որ այդ հարցում գոնե այս պահին ամենահարմար թիրախը դառնալու է հյուսիս-արևելյան Սիրիան եւ բացառված չէ նաեւ հյուսիսային Իրաքը։ Իսկ սա նշանակում է, որ Անկարան դեմ է դուրս գալու տարածաշրջանում ոչ միայն ռուսական, Իրանի, այլև ամերիկյան քաղաքական շահերին, ինչը որևէ դրական բան մերձավոր արևելքին չի խոստանում։ Այսօր քաղաքականությունը նաև ենթադրում է, որ առաջիկայում Թուրքիան էապես ավելացնելու է ագրեսիան նաև արտաքին քաղաքականության ոլորտում եւ ըստ էության Էրդողանն այդ մասին ուղղակիորեն ակնարկել էր դեռ մինչ հանրակցան, երբ մատնանշել էր Թուրքիայի համար կենսական կարևորություն ունեցող ուղղությունները, ի թիվս այլոց նշելով Աջարյան եւ Արցախը։ Ընդ որում հարկ է նկատել, որ սա ռազմավարական հստակ ուղղվածություն է, քանի որ եթե Ադրբեջանի դեպքում ամեն ինչ պարզ է, ապա Աջարիայի թուրքականացումը միայն առաջին հայացքից կարող է որպես հակավարացական գործողություն ընկալվել, ինչն իրականում այդպես չէ։ Ավելի ճիշտ, Վրաստանն այս դեպքում զոհ է, բայց սոսկ այն պատճառով, որ չի տեղավորվում նեո-օսմանականության գաղափարի շրջանակում։ Խնդիրն այն է, որ արևելյան ուղղությամբ Թուրքիայի միակ խանգարող գործոնը եղել եւ մնում է Հայաստանը։ Նույն Վրաստանը միշտ փորձել է խաղալ հայ-թուրքա-ադրբեջանական հարաբերությունների դաշտում, խորապես համոզված լինելով, որ զուտ տնտեսական շահ լիովին բավարար է այդ խաղը արդարացնելու համար։ Եվ անցած 10-15 տարվա ընթացքում առաջնորդվելով զուտ տնտեսական շահի գերակայությամբ ստացվել է այնպես, որ վրացական տնտեսությունը գրեթե 80%-ով դարձել է կախյալ թուրքական եւ ադրբեջանական կապիտալից, ինչը ըստ էության գրեթե նույնն է։ Ըստ որում, եթե ուշադրի լինենք, ապա կնկատենք, որ թուրքական ներդրումները գրեթե ամբողջությամբ ուղղվել են Աջարիա։ Սա պատահական չէ եւ իրականում բիզնեսի հետ շատ քիչ կապ ունի, քանի որ Թուրքիան Աջարիայում ունեցել է եւ ունենալու է բացառապես երկու հիմնական թիրախ՝ Բաթումի եւ Փոթի նավահանգիստները։ Իսկ որքանով որ Անկարան ավելացնում է իր տնտեսական եւ քաղաքական ներկայությունը Աջարիայում, այնքան ավելի է մեծանում հավանականությունը, որ Թուրքիան մի գեղեցիկ օր պարզապես իր վերահսկողության տակ կառնի այդ նավահանգիստները եւ պաշտոնական Թբիլիսին դրա դեմն առնելու ոչ մի տարբերակ չի ունենա։ Եթե այս գործողությունը հաջողվի, ապա այն, եթե չի ամբողջացնի, ապա առնվազն գրեթե ամբողջական կդարձնի Հայաստանի մեկուսացումն արտաքին աշխարհից դրանից բխող բոլոր հետևանքներով։ Այսուհանդերձ հարկ է նկատել, որ այս ծրագրում կա մի փոքր, բայց էական թերություն։ Նոր Թուրքիան կարող է կայանալ ու գոյություն ունենալ միայն ու բացառապես խարիզմատ առաջնորդի, սուլթանի առկայության պայմաններում։ Հասկանալի է, որ Էրդողան մեծ որակներ ունեցող գործչի դերում տեսնում է ինքն իրեն եւ անուն արդարության նշենք, որ նա չի սխալվում։ Սակայն խնդիրն այն է, որ ամեն ինչ կախված է լինելու ոչ այնքան Էրդողանից, որքան նրա իրավահաջորդից, որպեսին գոնե հիմա Էրդողանը չունի, ամենայն դեպս եթե խոսենք քիչ առաջ հիշատակված որակներ ունեցող անձի մասին։ Այսինքն բացառված չէ, որ առաջիկայում մենք կարող ենք ականատեսը լինել նոր Թուրքիայի պայթյունին, ինչին ի դեպ նույնպես պետք է պատրաստ լինել։ Իսկ մինչ այդ չէր խանգարի, թեկուզ բացառության կարգով վարել պրագմատիկ քաղաքականությունը եւ հասկանալ, թե ովքեր են այս խաղում լինելու մեր դաշնակիցները։ Եթե լիովին անկեղծ լինենք, ապա Ռուսաստանին այս գործում այնքան էլ վստահել չի կարելի, այն պարզ պատճառով, որ ռուս-թուրքական հարաբերությունները շատ ավելի անկանխատեսելի են, քան ապրիլյան եղանակը, եւ հնարավոր չէ կանխագուշակել, թե որքանով արևոտ կամ մթամաս կլինեն առաջիկա օրերը։ Եվ այդ առումով կրկին անհրաժեշտ է հասկանալ, որ գոնե այս հարցում Հայաստանը միակ եւ անփոխարինելի դաշնակիցը Իրանն է, որը հասկանալի պատճառներով ոչ մի կերպ չի համակերպվելու Էրդողանի նոր մեծապետական քաղաքականությանից եւ ամեն կերպ խոչընդոտելու է Թուրքիայի ազդեցության ավելացման բոլոր փորձերը։
Իսկ սա նշանակում է, որ պաշտոնական Երևանը պիտի գործադրի հնարավոր բոլոր ջանքերը Իրանի հետ քաղաքական ու տնտեսական հարաբերությունները ռազմավարական գործընկերության մակարդակի հասցնելու նպատակով։ Հատկապես եթե հաշվի առնենք, որ շատ մոտ ապագայում Էրդողանի ագրեսիվ արտաքին քաղաքականությունը հանգեցնելու է նրան, որ էապես փչանալու են ոչ միայն Թեհրան-Անկարա, այլև Թեհրան-Բաքու հարաբերությունները։ Առաջ